Միջև գիշերվա 3-ը, ինչքան խմող մարդ կար մեր տան մեջն էր։ Գազի բալոնը բացել է ինձ ու տղային բարի։ Ես ձեր սենցը, դու էլ ես սենց, դու էլ ես ամբարոյ, չգիտեմ ինչ։ Ծեծել է երեխեն ընկելա վարարանի կողքը։ Կոմպյուտերը սեղանով դրած է, մեջքի հետևում։ Վերցրել է, դրանով խփել է մեջքին, երեխեն ընկելա։ Դեր երեխային տարել են նկուղ, որպեսի կախեն, էլ դրանից դենը ի՞նչ եք ինձ հիմա ասում։ Գնացել եմ, բողոքել եմ, ասում գժին, դա չի ասում, երկու հոգի մարդու սպան խփելա, ափսեն կոտրեց մեր տան մեջը, վիզը կտրեց ու ուղակի ներկայացնել։ Անկանոն բաժանում դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։